Շատ մեծ դժվարությամբ եմ այս որոշումը կայացրել։ Մեծ պատասխանատվություն ունեմ եւ այդ պատասխանատվությամբ գնալու եմ առաջ։ Քաղաք, որին արժանի ես դու, նման կարգախոսով է Գյումրիի ավագանու ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրել «Մեր քաղաքը» դաշինքը, որը ձևավորել են Միացյալ Հայաստան եւ Հայրենիք կուսակցությունները, իսկ ցուցակը գլխավորում է Ազգային ժողովի պատգամավոր գյումրեցի Մարտուն Գրիգորյանը։ Համախոհների հետ հանդիպմանը թեկնածուն ներկայացրեց առաջադրվելու իր պատճառներն ու վստահեցրեց, որ ունի ներուժ, պատասխանատվություն Գյումրին դարձնելու համար գյումրեցու երազած գունավոր քաղաքը, որտեղ կապրեն ժպտացող մարդիկ։ Բոլորս գիտենք մեր երկրում ինչ է կատարվում այս օրերի ընթացքում, ինչ մեծ դժվարություններ, ինչերի միջով ենք անցնում ու Աստված գիտի, թե առաջիկայում ինչ նոր մարտահրավերներ ու փորձություններ են սպասվում մեզ։ Քաղաքապետի ընտրություններին մասնակցությունս ինքնանպատակ չէ։ Եթե մարդիկ կան, որ քաղաքապետի ընտրություններին թեկնածություն առաջադրելը կամ ընտրություններին մասնակցելը իրենց համար թրենդային է, մոդայիկ է դարձել, ինքնաներկայանալու միջոց է, թաքստոց է, առաջադրվելով, իրենց խնդիրները լուծելով, նաև մեծ ծառայություն մատուցել իշխանություններին։ Իսկ իմ պարագայում դա արժանապատվության հարց է, ինքնասիրության, պատվախնդրության, նամուսի, թասիբի։ «Մեր քաղաքը» դաշինքի թեկնածուն հավելեց, որ ունի փորձ քաղաքական դաշտում, բացի այդ ապրում է քաղաքի հոգսերով։ 18 տարի ես մեծ քաղաքականության մեջ եմ։ Չի եղել այս տարիների ընթացքում մի դեպք, որ ես մեր քաղաքի հետ կապված խնդիրները, հոգսերը, եթե եղել է միտեղ, որ ես ունեմ հնարավորություն, ձայնի իրավունք, ես այդ մասին չբարձրաձայնեմ, չաղաղակեմ ու չփորձեմ այդ խնդիրներին լուծումներ բերել։ Քաղաքապետի թեկնածուն խոստացավ, որ իր օրոք խնդիրներ են լուծվելու։ Այսօր բոլորիդ առաջ հայտարարում եմ, որ Մարտուն Գրիգորյան քաղաքապետը ի վիճակի կլինի փոխելու քաղաքում տրամադրություններն ու բարոյահոգեբանական վիճակը, կառուցելու այն անվտանգ, ապահով ու գունավոր քաղաքը, որտեղ կապրեն ժպտացող մարդիկ։ Մարտուն Գրիգորյան քաղաքապետն ամեն ինչ կանի, որպեսզի Գյումրին դառնա կանչող, պահանջված տուրիստական քաղաք, երիտասարդական գժական էներգիայով լի։ Եվ ես, սիրելի գյումրեցիներ, սիրելի թիմակիցներ, որպես Մարտուն Գրիգորյան, իմ ամբողջ հեղինակությամբ բոլորիդ առաջ հայտարարում եմ, ես կարող եմ եւ լինելու եմ ձեզ համար այն քաղաքի քաղաքապետը, որին արժանի եք դուք։ Առաջն Աստված, մեր գործն արդար է։ Գյումրիի ավագանու ընտրությունները տեղի կունենան մարտի 30-ին, որին մասնակցելու հայտ ներկայացրել է ինը քաղաքական ուժ, որոնց թվում է նաև «Մեր քաղաքը» դաշինքը։